Լենա Փաշինյան ծնվել է 1931 թվականին Կիրովական, այժմ Վանաձոր քաղաքում։ ՀԽՍՀ ժողովրդական արտիստ է 1989 թվականից։ 1946 թվականին առաջին անգամ բեմ է բարձրացել Կիրովականի, այժմ Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում, խաղալով Ալյոնուշկայի դերը Ալվան Ծաղիկ հեքիաթում։ Հետագայում ուսուցիչներ ունենալով թատրոնի նահապետներին դարձել է Լորվա Մայր թատրոնի առաջատար դերասանուհին, խաղացել խաղացանկի հերոսուհիների գրեթե բոլոր դերերը, կերտելով քնարական, հայրենասեր ու կատակերգական բնույթի երիտասարդների կերպարներ։ Լենա Փաշինյանի դերասանական առաջին շրջանի լավագույն կերպարանավորումներից են Բեատրիչեն, Գորդոնիի Վենետիկյան երկվորյակներում, Պերտիտան, Շեքսպիրի Ձմեռային հեքիաթում, Սոնան, Շիրվանզադեի Չար ոգիում, Ռուզանը, Մուրացանի Ռուզանում։ Փաշինյանի ստեղծագործական երկրորդ շրջանի կերպավորումներն աչքի են ընկել կանացի հզոր ներաշխարի ու հոգու փաշինյանական հզոր կերպավորումներով, որոնց հատուկ են հերոսանալությունը, կանացի ներփազգացությունը, լիրիկականությունը, խանդն ու նվիրվածությունը, ներքին հզոր դրաման։ Այդ շրջանի լավագույն կերպավորումներից են Լեդի Մակբեթը, Շեքսպիրի Մակբեթում, Կլեյան, Ֆիգեյրեդոյի Եզովպոսում։ Ոչ Եզովպոս, ոչ, ես քեզ խնդրում եմ, աղաչում, ես ուզում եմ միակ ընդարդում քավաս լինել այն անարդարությունները, որ կրել ես դու, դու այս կյանքում արժան ես թեկուզ մի կաթիլ բավականության, այս կյանքում, որ այնքան դաժան է վարվել քեզ հետ, քեզ դարձնելով տգեղ, ստրուկ և խելոք, սիրիր ինձ, ես Եզովպոս։ Ռալուկան, Էվթիմիուի «Մահ տեսած մարդում», Սաթենիկը, Մեսրոպյանի «Կապույտ ժապավենում», Տատիկ Էուխենյան, Կասոնայի «Ծառերը կանգնած են մահանում», Եվան, Քալանթարյանի «Վաճառքի ենթակա չէ» և այլ ներկայացումներում։ Հանդես է եկել անվանի դերասաններ Հրաչյա Ներսիսյանի, Վահրամ Փափազյանի, Գուրգեն Ջանիբեկյանի, Ավետ Ավետիսյանի, Մհեր Մկրտչյանի, Խորեն Աբրահամյանի խաղանկերությամբ։ Արժանացել է բազում պետական պարգևների ու մրցանակների, խաղացել է Հայաստանի պետական ռադիոյի ռադիոներկայացումներում։